Շնորհակալություն, Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, պարոն Արծվիկ Մինասյան, իհարկե նա այստեղ չի, բայց վստահ եմ, որ լսում է եւ հետեւաբար խոսքս կուղղեմ իրեն։ Պարոն Մինասյան, երեկ նեղ սրտում էիք, որ մենք չենք հորդորում Արման Բաբաջանյանին, որպեսզի ներողություն խնդրի Դաշնակցություն կուսակցությունից այն բանի համար, որ անվանել է Դաշնակցություն կուսակցությանը տեռորիստ։ Սա ինձ գիտեք ինչ հիշեցրեց։ Հիշեցրեց, որ բոլորովին վերջերս մեր երկրում կանխվեց ահաբեկչական ակտ։ Եւ ձեր կուսակցության որոշ ներկայացուցիչներ այնտեղ ներգրավված էին։ Եվ ընդհանուր առմամբ կուսակցությունն էլ, կարծում եմ, համախոհ էր այդ ամենի հետ, ինչ որ պիտի երկրում տեղի ունենար, այսինքն իշխանության վերնախավի գլխատում, ենթակառուցվածքների վրա հարձակումներ, նաև վտանգ այսպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կյանքի նկատմամբ։ Հիմա ես հիշեցի, որ երևի ամենակիչը 100 անգամ Ազգային ժողովի դահլիճում գրեթե բոլոր պատգամավորները ձեզ առաջարկել են դատապարտել ահաբեկչությունը, եւ դուք դա չեք արել։ Դուք դա իրոք չեք արել։ Երեկ ինձ մեղմ ասած դուր չեկավ Մարիա Կարապետյանի հարցին ձեր արձագանքը։ Դուք ում եք հիմարի տեղ դրել։ Ձեզ թվում է մենք ձեր ենթատեքստերը չենք հասկանում։ Ինչ էր դա նշանակում։ Հայաստանի Հանրապետության մեկ այլ քաղաքացու նկատմամբ, այո, նման արտահայտությունները անթույլատրելի են, բայց շեշտեցիք թշնամասիրությունը եւ նաեւ ասացիք ցեղասպանություն ժողովրդի նկատմամբ գործած մարդկանց գլուխը, այո, պետք է կտրել։ Իհարկե ասել եք դուք սա։ Դուք էդ ում նկատի ունեիք։ Լավ, ենթադրենք ենթատեքստ չկար, ջնջենք այդ ենթատեքստերը, չնայած շանս եմ տալիս, որպեսզի գաք եւ այստեղից ասեք, որ ես ձեզ սխալ եմ հասկացել եւ դուք նկատի չունեիք որևէ ձեր հայրենակցի, այդ թվում նաեւ Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Ջնջում ենք ենթատեքստերը, ուղիղ ձեր խոսքին ենք գնում։ Այդ դեպքում ձեր խմբակցությունում հակասություններ չկան, որովհետև ձեր քաղաքական առաջնորդը բոլորովին վերջերս եւ ընդհանրապես պարբերաբար ասել է, որ, ցիտում եմ, երբեք Թուրքիայի հետ հարաբերությունների հաստատմանը դեմ չեմ եղել։ Ձեր խմբակցությունում այդքան ամեն ինչ հարթ է, թե սա ուղղակի քաղաքական երկերեսանիություն է։ Խնդրում եմ, այս հարցերին էլ պատասխանեք ձեր եզրափակիչի ելույթում։ Ես ինձ շատ վատ եմ զգում, որովհետև կա այս դահլիճում ինչ որ մեկը, ով Հայաստանի Հանրապետության հասարակական կյանքում ունի այնքան ներդրում եւ վաստակ, որքան Հակոբ Մովսեսը։ Ու մենք այստեղ մեզ դրել ենք դատավորի տեղ, դատում ենք, մի մասը դատախազ է, մյուս մասը դատապաշտպան է։ Ես իրոք ամոթից գետինն եմ մտնում, եւ այս հնարավորությունը մենք պիտի այստեղ չունենայինք, չնայած մյուս կողմից էլ հերթական անգամ լայն հասարակության համար մտավորական է ներկայանում, եւ թող լսեն նրա խոսքը եւ շատ բաներ փորձեն սովորել նաեւ։ Ես չեմ սիրում ձեր սառը արդարությունը։ Ձեր դատավորների հայացքում նշմարվում է միշտ դահիճն ու նրա սառը դանակը։ Այսպես խոսեց Զրադաշտը։ Շնորհակալություն։